Սկանդինավիան ով է ձեզ նվիրել 50,000 դոլար արժողությամբ մեկ։ Այլ հարց էր։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ձեր նկատմամբ վարույթ է հարուցել, որը ուղարկել է դատախազություն։ Իմ հետ կապ չունի դատախազություն ուղարկածը, այլ հարց էր։ Այսինքն չունի ձեր հետ կապ։ Մանրամասներով եւ Օրնավինյան, ձեր շանսերը հիմա ինչպես է գնահատում։ Ես կարծում եմ, իմ շանսերը կամ որևէ գնահատական տալիս են երևանցիները, նրանք կտան այդ գնահատականը սեպտեմբերի 17-ին։ Այս ընտրություններ սպասում են։ Այլ անձանցից հարցեր։ Ո՞ւմ եք մեր հարցը։